Ուկրաինան այսօր հաջող անվանում են չբացահայտված Եվրոպա։ Այն Եվրոպայի երկրորդ խոշորագույն երկիրն է, մոտ 604,000 քառակուսի կիլոմետր տարածքով, թեթևակիորեն գերազանցելով Ֆրանսիային։ Բնակչությունը 48 միլիոնից ավել է, գերակշռող մասը 73%-ը ուկրաինացիներ են, իսկ 22%-ը ռուսներ։ Խոշորագույն ազգային փոքրամասնությունների թվին են պատկանում հայերը, հրեաները, բելարուսները, լեհերը։ Ամեն ժողովուրդ, երկիր, մշակույթ ունի իր սուրբ անկյունը։ Ուկրաինացիների համար դա Կիևն է, ամբողջ սլավոնական քաղաքակրթության օրրանը։ Այստեղ ամեն մի վայր ականատեսն է հզոր պատմության, հարուստ բուրըն և ոչ միանշանակ իրադարձություններով ու բացառիկ մարդկանցով։ Կիևը համարվում է Եվրոպայի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Այն կանգուն է իր բարձունքներում, նայելով Դնեպր գետին, արդեն շուրջ 1500 տարի։ Հնագույն լեգենդի համաձայն Կիևը հիմնադրել են 3 եղբայրներ՝ Կիը, Շեկը և Խորիվը իրենց քույր Լիբիդի հետ միասին։ Իր անունն այն ստացել է Կիի պատվին։ 988 թվականին այստեղ ընդունվում է քրիստոնեություն, և Կիևը դառնում է սլավոնական մշակույթի կենտրոնն ու բյուզանդական քրիստոնեության և ավանդույթների անմիջական ժառանգը։ Քաղաքը հայտնի է իր ոսկեգմբեթ եկեղեցիներով և կախարդական տաճարներով։ Ամենուրեք հնագույն անկրկնելի ճարտարապետական գլուխգործոցներ են, որոնք հավաստում են հարուստ մշակույթի, բացառիկ քաղաքակրթության և համաշխարհային ավանդի մասին։ Հատկապես տպավորիչ է Սուրբ Սոֆիայի տաճարը, Աստծո իմաստությունը, որը 11-րդ դարից ի վեր Կիևի հիմնական եկեղեցին է։ Այն ճարտարապետական մտքի թռիչքի մարմնավորում է, հիացմունքի և ներշնչանքի աղբյուր թե գիտնականների, թե մշակույթի գործիչների համար։ Դարերով Սուրբ Սոֆիան եղել է հին ռուսի քաղաքական, հասարակական և մշակութային կյանքի լուր և խորհրդավոր պատմական վկան։ Ուկրաինայում կարելի է գտնել ամեն բան. Անսպասելի էկզոտիկ վայրեր, հին սլավոնական առեղծվածներ, միջնադարյան ամրոցներ ու թագավորական պալատներ և դրանց կողքին գերժամանակակից հանգստավայրեր, կազինոներ և ռեստորաններ։ Ուկրաինայի առանձնահատկություններից է, որ այն շատ ապահով երկիր է։ Ուկրաինացիները հայտնի են իբրև շատ քիրթ և հանդուրժողական ժողովուրդ, ինչպես նաև չափազանց ջերմ և հյուրասեր։ Մեծ հռչակ է վայելում ուկրաինական խոհանոցը, իր բնական, թարմ և համեղ ուտեստների շնորհիվ։ Ուկրաինան պարզապես գեղեցիկ երկիր է։ Եվ դա չի վերաբերում միայն գեղատեսիլ անկրկնելի տեսարժան վայրերին և բնությանը, դա վերաբերում է մարդկանց։ Владимир Николаевич, не могли бы вы немного рассказать? Կխոսեք մի փոքր ձեր մանկությունից, որոնք են ձեր մանկական ամնավառ հիշողությունները։ Вы знаете, это было так давно. Да, այդքան վաղուց էր եւ այնքան հաճելի է այդ մասին հիշել։ Ես ծնվել եմ ուկրաինական գյուղում, որն ուներ հրաշալի անվանում՝ Եկատերինովկա։ Դա այն ժամանակվա համար շատ հարուստ եւ զարգացած գյուղ էր։ Մեր ընտանիքը մեծ էր՝ մայրս, հայրս, պապս, տատս եւ մենք երեք եղբայրներս։ Բոլորս միասին ապրում էինք մի տան մեջ։ Եվ գիտեք, այդ ընտանեկան աուրան, մթնոլորտը երբեք որևէ ագրեսիվ երանգ չէր ունենում։ Հայրս միշտ սովորեցնում էր լինել անկեղծ, սրտաբաց, բարի։ Եվ երևի այդ ամենը հենց մնաց իմ հիշողության ու նաև բնավորության մեջ։ Հայրս շուտ մահացավ, ընդամենը 50 տարեկան էր, նա պատերազմի մասնակից էր։ Մայրս քշվել էր Գերմանիա, 2 տարի մնացել այնտեղ և կարողացավ ընդունվել ինստիտուտ միայն Ստալինի մահից հետո։ Մինչ այդ նման մարդկանց արգելվում էր ունենալ բարձրագույն կրթություն։ Մայրս դպրոցում մաթեմատիկայի ուսուցչուհի էր։ Մեր դասյարակությունը որոշ առումով խիստ էր աշխատանքի մեջ, բայց եւ միշտ կար այդ բարի մթնոլորտը, որն իշխում էր մեր ընտանիքում։ Եվ որի շնորհիվ ես միշտ շատ ջերմորեն եմ հիշում մանկությունս, ընտանիքս, հարազատ գյուղս, Խարկովից ոչ այնքան հեռու։ Բայց ես ինձ Խարկովցի եմ համարում, քանի որ իմ ամբողջ գիտակցական կյանքն ու գործունեությունը կապված է այդ քաղաքի հետ։ Расскажите немного о профессиональном. Կպատմեք մի փոքր ձեր մասնագիտական ուղու մասին։ Ինչպես դուք ընտրեցիք ձեր մասնագիտությունը եւ ինչ նշանակություն ունի այն ձեզ համար։ Дело в том, что я դիպլոմատ եմ։ Բանն է, որ իբրև դիվանագետ ես առաջին անգամ եկա Հայաստան։ Մինչ այդ ես դիվանագետ չեմ եղել։ Եվ իմ կյանքն այնքան հարուստ է անսպասելի շրջադարձներով, որ հիմա դժվար է ասել, ինչպես ես ընտրեցի այս մասնագիտություն։ Ես երկար ժամանակ աշխատել եմ ինժեներ գործընտեսությունում, այնուհետև զբաղեցրել տարբեր լոկալ ղեկավար պաշտոններ։ Իսկ երբ 1990 թվականին տեղի ունեցավ բուրըն քաղաքական իրադարձությունները, Խարկովի շրջանային խորհրդի падգամավորներն ինձ ընտրեցին այդ խորհրդի նախագահ։ Եվ մինչև 2002 թվականը ես պատիվ եմ ունեցել լինել Խարկովյան շրջխորհրդի կազմում։ Այդ ընթացքում եղել եմ նաև տեղական ինքնակառավարման մարմինների ասոցիացիայի նախագահ, ինչպես նաև 4 տարի ներկայացրել եմ Ուկրաինան Եվրոպայի խորհրդում Ստրասբուրգում։
Եվ միջազգային դիվանագիտական գործունեությունն անչափ հետաքրքրեց ինձ։ Իսկ երբ հնարավորություն ընձեռվեց աշխատել այս ոլորտում, ես անմիջապես համաձայնեցի եւ արդեն 3 տարի 4 ամիս է ներկայացնում եմ Ուկրաինան, ձեր հիասքանչ երկրում։ Ես թերևս այս ամենը չէի նախատեսել, բայց կյանքն այնպիսի շրջադարձ գործեց, որ ես դարձա դեսպան, եւ բոլորովին չեմ ափսոսում դրա համար։ Ձեր նշանակումը Հայաստան անակնկալ էր ձեզ համար։ Ինչ էիք դուք զգում այդ առումով։ Ну, в какой-то мере я вам скажу, ինչ որ առումով այո, անսպասելի էր։ Մինչ այդ ես Հայաստանում երբևէ չէի եղել։ Չնայած տարածաշրջանի մոտակա երկրներ բազմիցս այցելել էի, բայց երբ ծագեց դիվանագիտական աշխատանքի դեսպան լինելու խնդիրը, ինձ իթիվս մյուս երկրների առաջարկեցին Հայաստանը։ Եվ իմ ընտրությունը կանգ առավ հենց նրա վրա։ Ես շատ լսել էի Հայաստանի մասին, նրա մշակույթի, հին ամանդույթների, Ուկրաինայում ունեմ բազմաթիվ հայ ընկերներ։ Այդ ամենը ինձ հնարավորություն տվեց կատարել գիտակցված ընտրություն, եւ ես եկա այստեղ, ինչի մասին կրկին ասում եմ, չեմ ափսոսում։ Ուկրաինայի դեսպանը չէր թաքցնում իր անկեղծ ու անսահման հիացմունքը Հայաստանի հանդեպ։ Նա նաև խորապես շնորհակալ է մեր երկրից, քանի որ նրա հիվանդ թորնիկները լիովին ապաքինվել են հայոց աշխարհի սրտից բխող բուժիչ հանքային ջրերի շնորհիվ։ Դեսպանը նշեց, որ շատ երջանիկ էր, երբ ամբողջ ընտանիքով շրջում էին Հայաստանի տարբեր վայրերով, եւ ամենուրեք ամեն անկյունում բացահայտում իրենց համար թաքնված անսպասելի հարուստ եւ կախարդիչ աշխարհ։ Վլադիմիր Տյագլուն խոստովանեց, որ այստեղ հաճախ զբաղվել է իր սիրելի զբաղմունքներից մեկով՝ որսորդությամբ։ Դեսպանը մոլի որսորդ է։ Նա շատ է սիրում նաև ձկնորսությունը, որով զբաղվում է տարվա բոլոր եղանակներին։ Նրան ամենից առավել գրավում է ոչ թե արդյունքը, այլ մասնակցությունը այդ գործընթացին, որսին, դրան բնորոշ արկածախնդրությունը, ռիսկն ու ադրենալինը։ Սակայն արդյունքների առումով էլ դեսպանի հետ քչերը կարող են մրցել։ Նա ունի բազմաթիվ տպավորիչ որսորդական ձեռքբերումներ։ Վլադիմիր Տյագլոն ունի եւս մի հոբբի՝ դանակներ հավաքելը։ Եվ իր հավաստմամբ Հայաստանում իր հավաքածուն համալրվեց բացառիկ նմուշներով։ Իսկ իր ամենամեծ երազանքը, ինչպես նշեց արկածներ սիրող ռոմանտիկ որսորդը, այն է, որ իր թորնիկները, հարազատները եւ առհասարակ բոլոր բարի մարդիկ միշտ երջանիկ լինեն։ Какие у вас впечатления об Армении сейчас и что бы вы хотели? Ինչ տպավորություններ ունեք դուք Հայաստանից այժմ եւ ինչ կցանկանայիք տեսնել հայ-ուկրաինական հարաբերություններում իբրև Հայաստանում Ուկրաինայի դեսպան։ Какие-то особые отношения между нашими странами. Я вам скажу, что по приезду сюда это Երբ ես եկա այստեղ, դատարկ տեղը չէի եկել։ Ինձանից առաջ այստեղ աշխատել էր մի մարդ, որը շատ բան է արել հայ-ուկրաինական հարաբերությունների համար, Ալեքսանդր Բոշկոն։ Եվ երբ ես կմեկնեմ, նա կվերադառնա այստեղ, կրկին իբրև դեսպան։ Նրա ձեռքբերումները իրոք զգալի էին, եւ ինձ համար արդեն դժվար չէր, քանի որ զրոյից չէի սկսելու։ Ամենակարևորն այն է, որ մենք փաստորեն երապատկեցինք ամբրանքաշրջանառությունը մեր երկրների միջև։ Ամրապնդվեցին Հայաստանն ու Ուկրաինան կապող տրանսպորտային ուղիները, որոնք անցնում են Վրաստանով, եւ որոնցով ամեն տարի անցնում է 200 000 տոննա բեռ։ Եվ դա կարծում եմ լուրջ հիմք է մեր փոխհարաբերությունների հետագա զարգացման համար։ Այս ժամանակահատվածում մենք Երևանի եւ իմ հարազատ Խարկովի միջև բաց արեցինք պարբերական չվերթ, որն իրականացվում է մեր ան-140 նոր ինքնաթիռները։ Դուք տեսնում եք դեսպանատունը։ Ձեր կառավարության շնորհիվ մենք կարողացանք ձեռք բերել այս շենքը։ Եվ այժմ Երևանի այս հիասքանչ վայրում մեր հայրենիքի տարածքն է, մեր փոքրիկ Ուկրաինան։ Դա եւս խնդիր էր, որ մենք լուծեցինք, ապացուցելով, թե ինչքան լուրջ եւ մշտական են մեր շահերը Հայաստանում, եւ ինչ խոր եւ խոստումնալից են մեր համագործակցության հեռանկարները։ Չէի ասի, որ մենք ամեն բան լուծել ենք։ Կան նաեւ խնդիրներ։ Ամենահիմնականը երևի միջպարլամենտական կապերն են։ Պետք է սկսել միջպարլամենտական համագործակցություն։ Երկուստեք կան մեր երկու երկրների բարեկամության պարլամենտական խմբեր, սակայն փոխայցելությունները դեռ չեն կատարվել, բայց հուսով եմ, որ մոտ ապագայում դա անպայման տեղի կունենա։ Ցանկալի էր նաև ավելի պրակտիկ կերպով գործակցել գիտատեխնիկական ասպարեզում, ինչը շատ օգտակար կլիներ երկուստեք։ Կան ինչ-որ լոկալ համագործակցության ծրագրեր, սակայն կցանկանայի, որ այդ ամենը նաև իրականացվեր ամենաբարձր եւ կազմակերպված մակարդակով։ Եվ կարծում եմ, տնտեսության մեջ դեռ սպառված չեն հնարավորությունները, եւ այդ բոլոր ուղություններով անհրաժեշտ է աշխատել։ Интересно, что Украину и Армению объединяют также некоторые печальные события. Հայաստանին եւ Ուկրաինային միավորում են նաեւ տխուր իրադարձություններ։ Դա տեղի ունեցել ոչ այնքան հեռու անցյալում։ Ուկրաինայում Չեռնոբիլի աղետը, իսկ Հայաստանում երկրաշարժը։ Թե Հայաստանը, թե Ուկրաինան անմիջապես օգնության ձեռք են մեկնել միմյանց, եւ դա եւս նպաստել է, որ մեր ժողովուրդների միջև ստեղծվի յուրահատուկ հարազատություն։ Ձեր կարծիքով ապագայում եւս դա կշարունակվի։ Какая-то особая солидарность между нашими народами, какая-то особая теплота. Вот по-вашему в будущем это будет развиваться?
Գիտեք, երևի այդ ողբերգական իրադարձությունները իրոք մոտեցնում, միավորում են մեր ժողովուրդներին։ Կան և շատ այլ նպաստավոր հանգամանքներ։ Ես այստեղ շատերին եմ հանդիպել, ովքեր ծառայել սովորել են իմ երկրում, ապրում են այսօր Ուկրաինայում։ Դա նույնպես ազգային մերձացման հնարավորություն է ընձեռում։ Հիմա այստեղ գտնվելու ընթացքում ես ինձ երբեք օտար չեմ զգացել։ Կարող եմ դա բաց և անկեղծ կերպով ասել։ Ես շփվել եմ և բարձր պաշտոնյաների և ուղակի մարդկանց հետ։ Ես և կինս սիրում ենք այցելել պարս հայկական ընտանիքներ, լինել նրանց տանը, փորձել իրենց պատրաստած ուտեստները, ծանոթանալ այդ մարդկանց առօրյա կյանքին, և մենք միշտ զգացել ենք ջերմություն և մարդկություն այդ հարաբերություններում։ Եվ դա վկայում է այն մասին, որ այս միությունը միշտ կլինի և դեռ ավելի կխորանա։ Իսկ ինչ վերաբերվում է այն տխուր իրադարձություններին, կցանկանայի ընդգծել, որ հայերն առաջիններից մեկը օգնության հասան ուկրաինական ժողովրդին։ Եվ այսօր Հայաստանում կա 3000 Չեռնոբիլի մասնակից, կամ ինչպես ասում են, Չեռնոբիլացի։ Եվ դա միայն անմիջական մասնակիցները, կան նաև երեխաներ, ովքեր խնդիրներ ունեն, կապված այն մեծ ողբերգության հետ։ Իսկ երբ տեղի ունեցավ ձեր երկրաշարժը, ուկրաինացիները ևս անհապաղ արձագանքեցին այդ դժբախտությանը։ Մենք այն ժամանակ ձեր ցավը ընկալեցինք իբրև մեր սեփականը, քանի որ հայերն էր Չեռնոբիլյան իրադարձություններին էին արձագանքել իբրև սեփական ցավի։ Դա ևս մեկ անգամ վկայում է, որ մենք խնդիրներ չունենք, մանավանդ որ քրիստոնյա ազգեր ենք, և չկա անգամ որևէ կրոնական կամ ազգային անհանդուրժողականություն։ Եվ հատուկ կցանկանայի նշել, որ իմ առաքելության ամբողջ ընթացքում մի դեպքի իսկ չկար, որ ինչ-որ բողոքներ լինեին Ուկրաինայում հայերի ճնշումների կամ նրանց նկատմամբ վատ վերաբերմունքի մասին։ Հայերն այնտեղ նորմալ ապրում են, աշխատում և արտահայտում իրենց ամենատարբեր ոլորտներում, և Ուկրաինան դրանից միայն շահում է։ Օրինակ, վերջին նախագահական ընտրություններից հետո իմ հարազատ Խարկովյան շրջանի նահանգապետ դարձավ ազգությամբ հայ պաշտոնյա։ Այսպիսով նա ամբողջ պատմության մեջ դարձավ երկրորդ հայը, որ ղեկավարում է այդպիսի մեծ և բարդ երկրամաս Ուկրաինայում։ Դա ևս մեկ անգամ ապացուցում է, որ ոչ ուկրաինացիները, ոչ էլ հայերը իրար չեն բաժանում ազգային սկզբունքով։ Եվ նույնն էլ ասել է, Հայաստանում այսօր կա ուկրաինական համայնք, որը նորմալ գործում է, չզգալով որևէ խտականություն կամ ճնշում։ Հայաստանաբնակ ուկրաինացիները ամեն առումով իրենց զգում են ձեր հասարակության լիարժեք անդամ, և մեզ համար դա անչափ հաճելի է։ Համոզված եմ, որ ապագայում այդ բոլոր լավ անվանդույթները միայն կշարունակվեն։ Անցյալ տարի սկսված իրադարձությունների պատճառով Ուկրաինան հայտնվել էր ամբողջ աշխարհի ուշադրության կիզակետում։ Հետադարձ հայացք նետելով, ինչպես կգնահատեիք այդ իրադարձությունները, իբրև դեսպան, ով ներկայացրել է իր երկիրը երկու նախագահների օրոք։ Մենք շատ երկար և ակտիվորեն նախագահ էինք ընտրում, և այդ անցած իրադարձություններն ապացուցեցին մեր ազգի բարձր կուլտուրան և պատասխանատվության զգացում։ Մարդիկ միավորվեցին հայտնելու համար բոլորին իրենց մասին, Ուկրաինայի այն ապագային, որն իրենք կցանկանային տեսնել, իրենց միասնական մարդկային ընտրության մասին։ Նրանք փաստորեն նվաճեցին այդ ընտրության իրավունքը։ Մայդանում տեղի ունեցած մեր նարնջագույն հեղափոխությունը հույս է ներշնչում, որ հասարակությունը կմաքրվի այն բացասական նստվածքներից ու կաղապարներից, որ կային մինչ այդ։ Եվ այդ ամոթալի երևույթը կոռուպցիան, որի դեմ այսօր պայքարում է նաև Հայաստանը, դեռ կա Ուկրաինայում, և լիակատար մաքրման համար ժամանակ է հարկավոր։ Մենք ցանկանում ենք այսօր ապրել իբրև նորմալ եվրոպական քաղաքակիրթ հասարակություն։ Կարծում եմ, տեղի ունեցած գործընթացները ինչ-որ չափով թարմացրեցին ամբողջ Ուկրաինայի արյունը, թարմացրեցին ժողովրդի հետաքրքրությունը կյանքի, իրենց ճակատագրի հանդեպ, և դրդեցին սեփական ձեռքով կերտել այդ ճակատագիրը։ Դա ապացուցեց, որ նման տոտալիտար ստվերային ռեժիմը երբևէ չի կարող իրեն արդարացնել։ Եվ իբրև դիվանագետ, դեսպան, կարծում եմ, որ ուկրաինական փորձը կարող է օգտակար լինել մյուս ժողովուրդների համար։ Դեսպանի խոսքով, Ուկրաինայում ազատ միտքն այլևս չունի որևէ սահմանափակում։ Լրագրողը հանգիստ խղճով ստեղծագործում է, իսկ ժողովուրդը տեղյակ է ամեն բանից, և ամենակարևորը վստահ, որ իրեն չեն խաբում, որ իր հետ հաշվի են նստում, և որ ինքն է ի վերջո երկրի տերն ու բոլոր ճակատագրական որոշումներն ընդունողը։ Մարդիկ զգաց էին սեփական ձայնի հզորությունն ու քաղաքացու արժանապատվության արժեքը։ Սա առանցքային, շրջադարձային նվաճումներ են, որոնք փոխեցին մի ամբողջ ժողովրդի ուղին և հետագա ճակատագիրը։ Այսօր Ուկրաինան հզոր և հաստատակամ գնում է դեպի իր ընտրած ապագան, իր կերտած ճանապարով։ Ինչ կցանկանայիք դուք ձեր երկրին ապագայում։ Какое новое лицо, где бы вы её хотели видеть? Вы знаете, наверное, я начинал со своего детства. Ես սկսեցի մանկությունից, այն բարության մտնոլորտից, որ իշխում էր մեր մեծ ընտանիքում, արգանք մեծերի հանդեպ և անմար սեր, գրեթե պաշտանմունք փոքրերի։ Եվ երբ ես լսում էի մեր նախագահի ինագուրացիոն խոսքը, ոչ թե գերագույն խորհրդում,
այլ հրապարակում, Մայդանում, ինչպես մենք ասում ենք։ Ես գտա այնտեղ այն հիմնական սկզբունքները, որոնք համապատասխանում են իմ ներքին համոզմունքներին ու դիրքորոշմանը, որոնցով ես մեծացել եմ։ Եվ տա Աստված, որ դրանք իրականանա, դա իսկապես կլինի մեր հրաշալի ապագան, և Ուկրաինան կլինի զարգացած դեմոկրատական երկիր, բոլոր դրանից բխող հետևանքներով։ Դուք արդեն բավական երկար ժամանակ է Հայաստանում եք և լավ ճանաչում եք թե երկիրը, թե ժողովրդին։ Որոնք են ձեր ամենավար տպավորությունները Հայաստանից։ Անկեղծ ասած, երբ նոր էի գալիս Երևան, պատկերացնում էի, թե այն կանաչ, սուբտրոպիկական քաղաք է, հարուստ բուսականությամբ։ Սակայն ես տեսա միանգամայն այլ երկիր և հասկացա, որ սխալվել եմ, և նույնիսկ մի փոքր տխրեցի, բայց հետո, երբ տեսա ձեր բնության բազմազանությունը, մեզ մոտ Ուկրաինայում ամենուրեք հարթավայրեր են, իսկ այստեղ Չոր Արարատյան դաշտավայրը, Տավուշի, Դիլիջանի, Իջևանի, Վանաձորի գեղատեսիլ վայրերը, որ այնքան հիշեցնում են մեր Կարպատները և իհարկե ձեր երկրի մարգարիտը, Սևանը։ Հայաստան իսկապես յուրահատուկ երկիր է, հարուստ լեգենդներով և իրողություններով։ Եվ իմ տխրությունն իսպար վերացավ։ Ես սկսեցի ավելի խորությամբ ուսումնասիրել երկրի պատմությունը, շփվել մարդկանց հետ։ Ճանապարհորդել եմ ամբողջ Հայաստանով, եղել գրեթե բոլոր վայրերում և ձեռք բերել բազմաթիվ ընկերներ։ Գիտեք, բացահայտելով Հայաստանը, միաժամանակ ապրում ես հպարտության և հոգևոր բավարարման զգացում։ Իհարկե, դա աքսիոմա է, որ երբ ճանաչում ես այդ ժողովրդի մշակույթը, հարստանում է ներ աշխարհը։ Բայց նման հնագույն ու հզոր մշակույթը բացառիկ երևույթ է։ Ինչպես կարելի է չսիրել, օրինակ, ձեր նորավանքը, դա իմ ընտանիքի ամենասիրելի վանքերից է, կամ այդ նույն Տաթևը, որը շնչում է հայ ժողովրդի դարավոր պատմությամբ և իմաստությամբ, մշակույթի խորությամբ, կամ ինչպես չսիրել ձեր երգերն ու պարերը, դա պարզապես անհնարին է, սակայն նույնքան ոգևորիչ և հոգեպես հարստացնող էր շփումը մարդկանց հետ, նրանց ջերմությունը, նրանց մարդկային ապրումներն ու անշահախնդիր մոտեցումը իմ և իմ ընտանիքի հանդեպ։ Դուք իհարկե գիտեք, թե ով է լինելու ձեր երկրի հաջորդ դեսպանը Հայաստանում, սակայն եթե հաշվի չառնենք այդ փաստը, ինչ խորհուրդ կտայիք Հայաստանում Ուկրաինայի հաջորդ դեսպանին։ Ես իսկապես ճանաչում եմ այդ մարդուն, և մեր միջև ստեղծվել է յուրահատուկ ընկերական հարաբերություններ։ Երբ ես գալիս էի այստեղ, գնացի նրա մոտ, և նա ինձ շատ բաներ պատմեց ձեր երկրի մասին։ Նա սովորել է այստեղ, փայլուն տիրապետում է հայերենին, իր կինը հայ է, դուստրն էլ ամուսնացել և մնացել է Հայաստանում։ Հայաստանը նրա համար բոլոր առումներով հատուկ երկիր է, և այդպես անմիջականորեն նրա միջոցով Հայաստանին ծանոթանալ ինձ անչափ օգնեց և հեշտացրեց իմ գործը։ Եվ հենց ձեր այցելությունից առաջ նա զանգահարել էր ինձ, հետաքրքրվում էր, թե ինչպես են գործերը, ինչպիսի փոփոխություններ կան, ինչին պետք է հատուկ ուշադրություն դարձնել։ Ես պարզապես կցանկանայի Ալեքսանդր Բոշկոին շարունակել այն, ինչ ինքն էր սկսել, և ես զարգացրեցի։ Համոզված եմ, նա կգա և կշարունակի այդ ամենը։ Եվ վստահ կարող եմ ասել, որ նա գալիս է այստեղ բոլոր առումներով շատ պատրաստված և պատրաստական մարդ։ Ինչ կցանկանայիք Հայաստանին։ Знаете, что я пожелал бы Армении вот так вот чисто такого сердца. Գիտեք ինչ կցանկանայի Հայաստանին։ Ամբողջ սրտով լինել միշտ այնպիսին, ինչպիսին դուք կաք։ Այսպես սրտաբաց նպատակասլաց սեփական հայրենիքն անչափ սիրող։ Ես հիշում եմ, երբ մեր նախագահն այստեղ էր, ասաց ձեր նախագահին. Ես բարի նախանձով եմ նայում հայերին, ովքեր գտնվելով աշխարի տարբեր ծայրերում, ահավոր շատ սիրում են իրենց հայրենիքը և տնտեսապես շատ օգնում նրան։ Եվ կա իհարկե ոչ միայն զուտ տնտեսական, այլև հզոր քաղաքական օգնություն ձեր ժողովրդի շահերի պաշտպանությունն ամբողջ աշխարհում։ Եվ դա ինձ հիմք է տալիս այստեղից հեռանալով հանգիստ լինել, որ հայերն իսկապես կօգտագործեն իրենց ամբողջ հզոր ազգային ներուժը։ Հայաստանը կզարգանա, և հուսով եմ, որ զարգացման այն տեմպերը, որ կան այսօր Հայաստանում և բոլոր ԱՊՀ երկրներում, ամենաբարձրն են, կպահպանվեն։ Ի սրտե ցանկանում եմ միայն ամենալավն ու բարին ձեր արևոտ, լուսավոր Հայաստանին։ Успехов, еще раз говорю, удачи. Ну вот от всего сердца самого-самого хорошего. Дякую. Будь ласка. Հայաստանի և Ուկրաինայի քաղաքական փոխհարաբերություններում չկա որևէ հիմնախնդիր։ Հայաստանի և Ուկրաինայի արտաքին քաղաքական շահերը կամ համընկնում են, կամ շատ մոտ են իրար։ Պարզապես ցանկալի է, որ ապագայում մեր երկու երկրների համագործակցությունը միջազգային կազմակերպություններում լինեն ավելի փոխկապակցված, ավելի արդյունավետ։ Բանն այն է, որ միջազգային կազմակերպությունները, հատկապես եվրոպական կառույցները, նախկին խորհրդային երկրների առջև դնում են պահանջներ, որոնք ինքնին արդարացի են, սակայն դա արվում է առանց հաշվի առնելու մեր երկրների զարգացման առանձնահատկությունները,
Եվ այդ պատճառով մեր նման համագործակցությունը, նախնական կոնսուլտացիաները, տեսակետների համաձայնեցումը կօգնեին մեր երկրներին, թե Եվրոպայի խորհրդում, թե Եվրամիությունում և միջազգային ասպարեզի այլ կազմակերպություններում։ Կարելի է միայն ցանկանալ բարեկեցություն և վերել քայ ժողովրդին։ Հրաշալի ժողովուրդ է, այս երկու տարվա ընթացքում, ինչ ես աշխատում եմ Երևանում, քաղաքը փոխվել է, անկասկած դեպի լավ։ 2003 թվականին, երբ ես եկա, հիշում եմ, ճանապարհների հետ խնդիրներ կային, այժմ սա միանգամայն այլ քաղաք է։ Եվ կցանկանայի, որ ամբողջ Հայաստանը, օրինակ վերցնելով Երևանից, լինի նույնքան հրաշալի և ծաղկուն, ինչպես մայրաքաղաք։ Հայ-ուկրաինական տնտեսական հարաբերությունները բավական սերտ և խոստումնալից են։ Դրան զարգացման հիմքն է երկարաժամկետ համագործակցության պայմանագիրը, նախատեսված 2001-ից 2010 թվականների համար։ 5 տարվա ընթացքում ապրանքափոխանակությունն աճել է մոտ 5 անգամ։ 2004 թվականին այն եղել է 79.8 միլիոն դոլարին համարժեք, իսկ եթե հաշվի առնենք նաև ծառայությունները, այդ գումարը կլինի 86 միլիոն դոլար։ Ուկրաինան ԱՊՀ երկրների մեջ երկրորդ տեղում է Ռուսաստանից հետո, Հայաստանի հետ ունեցած ապրանքափոխանակության ծավալով։ Ուրախությամբ կարելի է նշել, որ հայկական ապրանքների էքսպորտն ուկրաինական շուկա վերջին շրջանում աճել է 1.6 անգամ։ Ուկրաինան ձգտում է ներտարածաշրջանային համագործակցության, և դեսպանատունը, հատկապես վերջին շրջանում, դրան մեծ ուշադրություն է դարձնում։ Ուկրաինայի տարբեր շրջանների ղեկավարներ այցելում են Հայաստանի մարզեր և ստեղծվում են բավական խոստումնալից ինքնուրույն կապեր մեր երկրների տարբեր միավորների միջև։ Այս լոկալ կապերը նույնպես շատ կարևոր են և յուրովի լրացնում և էլ ավելի են հարստացնում հայ-ուկրաինական հարաբերությունները։ Վյաչեսլավ Պարամոնովը կարևոր համարեց նաև անցյալ տարի Խարկովում հայկական փառահեղ սուրբարություն եկեղեցու բացումը, ինչպես նաև հայ մշակույթի գործիչների այցելությունն Ուկրաինա և հայ տաղանդաշատ նկարիչների գործերի ցուցահանդեսը, որը լայն արձագանք գտավ ուկրաինական հասարակությունում։ Սա նոր ժամանակների գեղեցիկ ավանդույթներ են, որ անպայման պետք է շարունակել։ Հայաստանում իմ աշխատանքի 3 տարվա ընթացքում ես ձեռք եմ բերել բազմաթիվ ընկերներ, և ոչ միայն տարբեր նախարարությունների աշխատակիցների թվում, որոնց հետ ես շփվել եմ գործի բերումով և որոնք միշտ շատ բարեկիրթ և սրտաբաց են եղել, այլև գործից դուրս։ Ընդհանրապես ընկերների առումով այստեղ իմ բախտը շատ բերել է։ Կցանկանայի նրանց բոլորին ամենայն բարիք, իսկ Հայաստանին և հայ ժողովրդին կցանկանայի խաղաղություն և բարգավաճում։ Ուկրաինացի դիվանագետը խոստովանեց, որ իր ընտանիքը ևս հիացած է Հայաստանով, և իր դուստրը, Լյուդան, մեծ ոգևորությամբ հաճախում է հայկական պարի դասընթացների։ Կցանկանայի մի քանի խոսք ասել մեր ժողովուրդների մշակութային կապերի մասին, որոնք ավանդական և բավական սերտ են։ Անցած տարի տեղի ունեցավ շատ նշանակալից իրադարձություն։ Ուկրաիներեն թարգմանությամբ լույս տեսան հայկական էպոս Սասունցի Դավիթը և Նարեկացու Մատյան ողբերգության գլուխգործոցը։ Սա իսկապես պատմական իրադարձություն է հայ-ուկրաինական մշակութային հարաբերություններում։ Արդեն պատրաստ է Հայաստանի և Ուկրաինայի միջև մշակութային համագործակցության ծրագիրը 2005-2008 թվականների համար։ Եվ հուսով եմ, երբ որ այն ստորագրվի, մեր մշակութային հարաբերությունները ավելի կխորանան և կնդլայնվեն։ Կցանկանայի նաև ընդգծել մեր կապերը կրթության ոլորտում։ 2001 թվականին բացվեց Հարավային Կովկասում առաջին պետական ուկրաինական բարձրագույն ուսումնական հաստատությունը։ Դա Թեռնոպոլի ժողովրդական տնտեսության ակադեմիայի Երևանյան մասնաճյուղն է։ Եվ օրերս տեղի ունեցավ Հայաստանում այդ բուհի առաջին շրջանավարտների ավարտական ճոխ արարողությունը, և Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում նրանց մեծ շուքով շնորվեցին դիպլոմներ։ Ուկրաինայի դեսպանատունը մեծ ջանքեր է գործադրում, որպեսի Երևանում կանգնեցվի ուկրաինացի մեծ մտավորական Տարաս Շևչենկոյի հուշարձանը, և առհասարակ արվում է հնարավորը մեր ժողովուրդների միջև մշակութային հարաբերություններն էլ ավելի սերտացնելու և ակտիվացնելու համար։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում, մինչև 2003 թվականը այստեղ չեմ եղել, և Հայաստանը միշտ ասոցացվում էր Սևանի հետ։ Գալով Երևան, Հայաստան ստացա բազմաթիվ հրաշալի տպավորություններ։ Դա ճարտարապետության անկրկնելի հուշարձաններն են, հիասքանչ տաճարները, Գառնին, Գեղարդը, Խորվիրապը, մենք շատ ենք ճանապարհորդել Հայաստանով։ Հրաշալի բնությունը, որ պարզապես աչք է շոյում, և ամենակարևորը, բարեհամբույր, սրտաբաց մարդիկ։ Շփվում ես և ուղակի հաճույք ստանում, քանի որ զգում ես փոխմբռնում, ջերմություն։ Կարծում եմ, դա ամենակարևորն է։ Եվ ում էլ որ այստեղ դիմես, ում հետ էլ որ աշխատես, միշտ գտնում ես փոխմբռնում և համագործակցելու, աջակցելու մեծ պատրաստակամություն։ Օքսանա Վովկը, լինելով նաև լեզվի մասնագետ, թե մասնագիտորեն և թե մարդկայնորեն հիացած է հայերենով, և մեծ ոգեշնչմամբ սովորում է այն։
Նա նշեց, որ հայերենի հնչյուններն անկրկնելի են, շոյում են ականջը և փարատում հոգին, և որ ինքն ինչ-որտեղ կարդացել է, որ դրանք անգամ բուժիչ են։ Համայիչ դիվանագետը իր իսկ խոստովանությամբ դեռ այնքան լավ չգիտի հայերեն, բայց խոստացավ, որ հաջորդ անգամ հարցազրույցն անպայման հայերենով կտա։ Արդեն 7 տարի է Ուկրաինայի դեսպանատան այգում ապրում է փոքրիկ Գրեան, որը դարձել է բոլորի սիրելին։ Գրեային նույնպես շատ դուր է գալիս Հայաստանը, և նա նույնիսկ հարմարվել է Երևանյան հաճախ ցրտաշունչ ձմեռներին, թաքնվելով իր նախատեսած բավական խոր բույնի մեջ։ Այս Գրեան դարձել է Ուկրաինայի դեսպանատան յուրովի թալիսմանը։ Բացի այդ, դեսպանատան աշխատակիցները հույս հայտնեցին, որ հայ-ուկրաինական հարաբերությունները միշտ կունենան այն ամենն, ինչ խորհրդանշում է այս ինքնատիպ արարածը. իմաստություն, երկարակեցություն և բարգավաճում։Որն է ձեր ամենասիրելի բառը։ Հույս և կլինի։ Որն է ձեր ամենաչսիրելի բառը։ Չսիրելի բառերն են երևի դավաճանություն և ստորություն։ Ինչն է ձեզ ոգևորում։ Ոգևորում է այն, որ տեսնում ես աշխատանքիդ արդյունքները և իհարկե թոռնիկներս։ Նրանք իմ ուրախությունն են, ոգեշնչում է իմ հույսը, հավատն ու սերը։ Ինչն է ձեզ հիասթափեցնում։ Հիասթափեցնում է գործին անբարեխիղճ վերաբերմունքը ու նաև գաղտնապահությունը, ոչ սրտաբաց լինելը։ Որ ձայնն եք դուք սիրում։ Բոլոր ձայնելն էր սիրում եմ, շատ երաշտասեր մարդ եմ, նույնիսկ կարող եմ երգել։ Ձայնը, որն ականջն է շոյում, այդ ձայն էլ սիրում եմ։ Որ ձայնը դուք չեք սիրում։ Ձայնը, որն անհանգստացնում է, ճնշում, երբ ինչ-որ բան կոտրվում է, փշրվում, խարխլվում, դա է ամենաճնշող ձայնը։ Ինչ այլ մասնագիտություն դուք կընտրեիք։ Ոչ, ես իմ մասնագիտությունը չէի փոխի։ Այն ինձ լայն աշխարհայացք է տվել, թե ինժեներական գործում, թե մեխանիկայում, թե տնտեսական ոլորտում, հաշվապահության մեջ։ Մարդկանց հետ շփվելը, գործընթացությունները, ուր ես աշխատել եմ, ամենադեմոկրատական կառույցներն էին, որ կային այն մեծ երկրում։ Ինչ մասնագիտություն դուք երբեք չէիք ընտրի։ Այդ մասնագիտությունը երևի կապված կլիներ ռազմական գործողությունների և դրանցում մասնակցության հետ։ Դա իհարկե չի վերաբերվում հայրենիքի պաշտպանության սուրբ գործին, բայց ինչ-որ ագրեսոր վարձկան կամ տերորիստ ես երբեք չէի դառնա։ Ովքեր են ձեր ամենասիրելի դերասանը, դերասանուհին։ Եթե խոսենք հայերից, Ֆրունզիկ Մկրտչյան, անկասկած նա յուրահատուկ երևույթ է, բացառիկ, փայլուն, տաղանդ։ Մեր Օլեգ Ստուպկան, իսկ ընդհանրապես իմ սիրելի արտիստներն են Սոֆիա Ռոտարուն, Ալեքսանդրա Պախմուտովան, Իոսիֆ Կոբզոնը, Լյուդմիլա Գուրչենկոն։ Նրանք բոլորն էլ ինձ շատ հոգեհարազատ են։ Ձեր սիրելի ֆիլմը։ Դրանք երկուսն են։ Առաջինը հայտնի Անապատի Սպիտակ Արևը ֆիլմն է, ես այն անչափ սիրում եմ, իսկ մյուսը հայտնի վեսթերներից մեկը, Լավագույն յոթնյակը։ Դեսպանը նշեց, որ դասական ֆունդամենտալ գրականության հանդեպ հատուկ ձգտում չի ունեցել, և վաղ հասակից տարվել է արկածային ֆանտաստիկ գրականությամբ, գրեթե ամբողջությամբ կարդալով Ջեք Լոնդոնի, Մայն Ռիդի, Ալեքսանդր Բելայևի ստեղծագործությունները։ Իբրև ամենասիրելի պատմական կերպար Ուկրաինայի դեսպանը նշեց իր անկրկնելի հայրենակից՝ փիլիսոփա, գրող, նկարիչ Տարաս Շևչենկոին։ Իբրև նշանաբան միշտ առաջ գնալը, և ի վերջո կցանկանար արժանանալ նրան, որ Աստված իր մասին ասեր Սուրբ Պողոսի խոսքերով. «Նա արեց ամեն ինչ կարող էր»։ Только процветание, только мир. Только благополучие, только любви. И, ну, в общем, что у меня самое есть лучшее, я хочу пожелать Армении, оставить в своем сердце ее частичку навечно.